Արցախի Վահրամ Փափազյանի անվան թատրոնը հյուրախաղերով հանդես կգա եվրոպական 4 երկրներում, երկնքից 3 խնձոր ընկավ ներկայացմամբ, ըստ Նարինե Աբգարյանի համանուն գործի, բեմադրությամբ Նյու Յորքի հայ ռեժիսոր Կարինե Քոչարյանի։ Ներկայացումները տեղի կունենան հունիսի 11-ին Փարիզում, 17-ին Լիոնում, հունիսի 22-ին Բրյուսելում, 24-ին Ֆրանկֆուրտում, 26-ին Բեռլինում, 28-ին Վիեննայում։ Ներկայացումները տեղի կունենան ֆրանսերեն և անգլերեն թարգմանություններով։ Արցախի Վահրամ Փափազյանի անվան թատրոնը, որ այս տարի տոնում է 90 ամյակը, առաջին անգամ գալիս է ձեզ մոտ։ Ձեր ներկայությամբ դուք ոչ միայն բարձրարվեստ թատերկություն կվայելեք, այլ նաև հնարավորություն կունենաք թիկունք կանգնելու Արցախի անկոտրում ժողովրդին, որը անսալով դժվարություններին ամուր կանգնած է իր հողի վրա։ Բաց մի թողեք այս բացառիկ առիթը։ Ձեր ներկայությամբ, ձեր աջակցությամբ, ձեր ծափերով դուք ցույց կտաք, որ Արցախցին մենակ չէ, դուք կբազմապատկեք Արցախցու կամքն ու ուժը իր համար պայքարում։